չասեմ զարմանալի, բայց մի քիչ տարօրինակ ժողովուրդ ենք։ 100 տարի առաջ երկիր ենք թողել, բայց 3 սերունդ անց, երբ զբոսաշրջիկ է մեկնում երկիր, չէ, երկիր չէ, երգիր, խնդրում ենք նրան երգրից մի քիչ, ընդամենը մի բուր հող բերել, կամ մի հատիկ քար, մի կես շիշ ջուր, Կարսից, Սուրմալուից, Վանից, Բիթլիսից, Էրզրումից, Ադանայից ու... Ինչ պիտի անես հողը, քարը, ջուրը, եղբայր? Կարոտը պիտի առնես, թե կարոտը տասնապատկես, քո, թե ծնողներիդ ու պապերիդ կարոտը, չգիտես? Ես էլ չգիտեմ, բայց կբերեմ, դժվար չէ, կբերեմ ու կփորձեմ հասկանալ քեզ. Առաջին անգամ եմ երգրում, իմ ու քո պապի թողած երգրում, տասնոր ունեմ, ու տասնորում պիտի փորձեմ հասկանալ կարոտը, պիտի տեսնեմ, պատմության հերկերն այս ու այն կոնտամ ու ընդամենը բերեմ քո խնդրած քարը, ջուրը, հողը. Թողած երգիրը մեծ է, ճամփան երկար ու ընդամենը տասնոր տանը. Հայաստանից դուրս եկել Վրաստանն անցել մտել ենք ներկայիս Թուրքիայի Հանրապետության տարածք, որին մենք Արևմտյան Հայաստան ենք կոչում։ Եվ մեր ճամփորդությունն էլ ոչ թե Թուրքիա, այլ հենց Արևմտյան Հայաստան ու Կիլիկիա է։ Հայկական լեռնաշխարն է։ Քարտեզներից, գրականությունից ու հին լուսանկարներից ծանոթ ու մի քիչ էլ հարազատ։ Մեր բնապատկերներից գրեթե չի տարբերվում։ Դաշտեր, արտեր, մշակված հող, հաճախ լսված խոսակցությունները, թե թուրքերը այս կողմերում ներդրում չեն անում, չեն կառուցում, չեն մշակում, մտքիս մեջ նույնիսկ մի տեսակ ափսոսանքով մի կողմ եմ դնում, ի վերջո ինչպես կարելի է չօգտվել նման բարեբեր հողերից։ Ուղեկիցներիս խնդրում եմ կանգ առնել, գիտեմ, որ դեռ ամեն ինչ առջևում է, բայց ուզում եմ իջնել, կանգնել այս դաշտում։ Կարսի սարահարթն է։ Ու Կարսի սարարթը թերևս Շիրակի դաշտավայրից ոչինչով չի տարբերվում։ Նույն դաշտը, նույն երկինքը, նույն սարերը, նույն բնապատկերները, նույն սևահողը։ Թերևս միակ տարբերությունն այն է, որ այստեղ քար չկա։ Ընդհանրապես շրջագայության հետագա օրերին կհամոզվեմ, որ իրոք մեծ հաշվով Արևմտյան ու Արևելյան Հայաստանները շատ չեն տարբերվում։ Այնտեղ էլ կան Լոռվա ու Տավուշի նման անտառներ, Վայոց ձորի նման կիրճեր, կամ ասենք Թալինի սարերի նման քարքարուտներ։ Շարունակում ենք, բացում եմ համակարգիչն ու աչքի ածում հին լուսանկարները ու Կարսի մարզի մասին գրառումներս։ 1913 թվականի հունվարի տվյալներով մարզում ապրում էր 333,917 մարդ, որից 85,194-ը հայ, 68,155-ը թուրք, 52,201-ը քուրդ, 48,610-ը հույն, 16,628-ը ռուս, մնացյալը ասորի, վերացի, գնչու, եզդի, մերոնք ամենաշատն են։ Նույնը նաև առաջին համաշխարհային պատերազմի օրերին, 404,405 բնակչից հայեր են 123,028-ը, բնակչության թվով առաջինը, տոկոսային հարաբերությամբ 30.5%, հայաբնակ էր 85 գյուղ։ Նման ցակուցրիվ մտքերով էլ հասնում ենք քաղաք։ Կարս քաղաքն է, ավել ճիշտ Կարսը, որ հայոց պատմության մեջ հիշատակվում է նաև Կարուց բերդ, Կարուց քաղաք, Ամուրն Կարուց անուններով։ Մեծ Հայքի այրերատ նահանգի Վանանդ գավառի գլխավոր բերդերից էր։ 929 թվականին Բագրատունի Աբաս Արքան այն հրճակում է հայոց մայրաքաղաք և դարձնում թագավորանիստ քաղաք։ Հիմա կոչվում է Ղարս, որը նույն Կարսն է, միայն թե թուրքեր են արտասանում։
Կարսը Թուրքիայի 81 նահանգներից մեկի կենտրոնն է։ Նրանք նահանգին իլլեր են ասում։ Կարսի նահանգում, որի տարածքը 9594 քառակուսի կիլոմետր է, բնակվում է 325,000 մարդ, որից մոտ 80,000-ը հենց Կարս քաղաքում։ Կոնկրետ վիճակագրություն չկա, բայց գերակշռում են քրդերը։ Չասեմ գեղեցիկ, բայց հետաքրքիր գավառական քաղաք է, մեզ հայերիս համար ամենամոտն ու ամենահարազատը։ Երբեմնի արքայանից Կարս հայոց քաղաքը այժմ քիչ բանով է հիշեցնում հայերին ու հայկականությունը։ Իհարկե հին շենքեր պահպանվել են, հատկապես Կարս քաղաքի կենտրոնում։ Եթե դուք շրջեք այստեղի փողոցներով, կտեսնեք կառույցներ, որոնք ձեզ միանգամից կհիշեցնեն կամ Գյումրի քաղաքի կենտրոնը, կամ գոնե Երևանի Աբովյան ու Հանրապետության փողոցները։ Դրանք իհարկե գնալով քչանում են ու դեռ կպակասեն։ Սակայն միանգամից մենք էլ մեր հերթին նշենք, որ նույն Գյումրիում էլ, Երևանում էլ դրանք կամած-կամած վերանում են։ Որ Կարսը ընդգծված հայկական ձեռագրով քաղաք է, էլի կհամոզվենք։ Իհարկե նաև 19-րդ դարավերջի ու 20-րդ դարասկզբի ռուսական ճարտարապետության կնիքը կա։ Օրինակի համար կանգ առնենք այս շենքի առաջ, որ թուրքական կառավարությունը պահպանվող կառույցների շարքում է ներառել։ Ճիշտ է, ցուցանակի վրա գրված է, որ այն Բալթյան ճարտարապետության ոճով է կառուցված, եղել է հիվանդանոց, ծննդատուն, կոնսերվատորիա և այլն, բայց փորձեք այն մտովի տեղափոխել Երևանի կամ Գյումրիի հին կենտրոն ու տեղադրել հայաստանյան շենքերի միջավայրում, որևէ մեկը կասի, թե սա հայկական չէ։ Թեկուս հարևանությամբ գտնվող առանձնատունն ուսումնասիրենք։ Պարզից էլ պարզ է, որ այստեղ հայեր են բնակվել։ Մինչդեռ հիմա թուրքերը այս կարգի շինությունները ներկայացնում են որպես Օսմանյան քաղաքային ճարտարապետության վառ օրինակ։ Հիմա այս ավերակին գանք։ Տարբերակներից մեկով սա Եղիշե Չարենցի բնակված տունն է։ Ըստ չարենցագետների, տունը, որ ծնվել է բանաստեղծը, Բերդի թաղում էր, Բարձունքի վրա, Վարդանի կամուրջի ձվերև, Օվրաշսկայա փողոցում, ու հիմա այն չկա։ Սակայն չի բացառվում, նույնիսկ ապացուցվում է, որ մի քանի տարի Աբգար աղան, Չարենցի հայրը, ընտանիքով հենց այս, Երկաթե կամուրջի հարևանությամբ գտնվող տանն է բնակվել։ Լավ, չտարվենք։ Կարսի հիմնական այցեքարտը եղել ու մնում է Բերդը։ Ասում են, այս վայրում Բերդ է եղել նաև ուրարտական ժամանակներում, սակայն Մատյաններում այն հիշատակվում է 9-10-րդ դարերից, երբ Կարսը դարձավ հայոց գլխավոր քաղաքներից մեկը, ապա Բագրատունիների մայրաքաղաքը։ Բնականաբար առաջին հերթին հայոց արքան պիտի ձեռնամուխ լիներ Բերդի ամրապնդմանը, ամրացմանը, ինչն էլ հաջողությամբ կատարում է։ Այդ ժամանակ Խարսի Բերդը զբաղեցնում էր ընդամենը 1.5 հեկտար տարածություն։ Հետագայում իհարկե նոր տերերը, նոր նվաճողները նույնպես ամրապնդել են Բերդը, դարձել այն իսկապես անառիկ։ Մենք Բերդի պատմությանը կանդրադառնանք, սակայն այս պահին պարզապես դիտենք այս պատկերը՝ Թուրքիայի Հանրապետության դրոշը ու մի թուրքերեն գրություն, որը մոտավորապես թարգմանաբար նշանակում է հետևյալը. «Հայրենիքը ամեն ինչից վեր է»։ Առհասարակ Թուրքիայի Հանրապետության մեծ ու փոքր բնակավայրերում այս կարգի գրությունները, պաստառները, ցուցանակները բազմաթիվ են։ Հնարավոր, գրեթե բոլոր քիչ թե շատ տեսանելի վայրերում, սարալանջերի իմբլուրների վրա ու բարսահարկ շենքերի ճակատներին կարելի է տեսնել հայրենասիրությունը, պետությունը, պետականությունը գովերգող ու հանրահռչակող կոչեր, թևավոր խոսքեր և այլն։ Էլ չենք ասում Թուրքիայի պետական դրոշի ու մանավանդ Թուրքիայի Հանրապետության հիմնադրի ու թուրքերի հայրը համարվող Մուստաֆա Քեմալ Աթաթուրքի արձանների, կիսանդրիների, հարթականդակների մասին։ Վստահաբար եմ ասում, նույնիսկ խորհրդային միությունում Լենինն այսքան չէր մեծարվում, որքան Թուրքիայում Աթաթուրքը։ Որ արժանիքի կամ մեծագործությունների համար թեմային դեռ առիթ կունենանք անդրադառնալու։ Հիմա թուրքական պաստառների թեման ավարտած համարելու համար պարզապես նշենք, որ եթե չլիներ մեր Թուրքիայի, թուրքերի ու թուրքականի հանդեպ ունեցած առանձնահատուկ վերաբերմունքը, կարելի էր եւ արձանագրել, որ նման մոտեցումը իսկապես գովելի եւ ընդօրինակելի է։
Դառնանք Բերթի ու Կարսի պատմությանը։ Նույն հայոց արքա Աբաս Բագրատունին իր գաղկալության առաջին տարիներին նախաձեռնում է առաքելոց եկեղեցու շինարարությունը։ Եվ հարյուրամյակներ շարունակ առաքելոցը լինում է կարսեցիների ամենանվիրական ու սիրելի աղոթատեղին։ Հետո անցնում են ժամանակներ, փոխվում են քաղաքի տերերը, փոխվում են քաղաքի որոշում կայացնողները։ Վերջին շրջանում առաքելոց եկեղեցին ընդամենը մահմեդական մզկիթ է։ Հոգ չէ, որ նրա վրա առաքյալներն են, ամենուր խաչերն ու հայկական զարդաքանդակներ։ Չնայած ասում են, այս եկեղեցու հոգևոր սպասավորը երբեմն հայերի մոտ ծածուկ, բայց ինչ-որ կերպ գլուխ է գովում, թե եթե ես չլինեի, սա նույնպես վաղուց արդեն դարձել էր ավերակ։ Գուցե ինչ-որտեղ ճշմարտություն կա ասված։ Իսկ առաքելոցը հայ զբոսաշրջիկների համար եղել է ու դեռ երկար ժամանակ կմնա որպես առաջնական գար։ Մերոնք սկզբում կնայեն իրոք վեհը շուկ շենքին, ապա երկար կուսումնասիրեն խաչի փոխարեն գմբեթին բազմած փայլփլուն առարկային, կհանեն կոշիկները, տխրությամբ կմտնեն մզկիթ դարձած եկեղեցի, մտքում գուցե աղոթք կմրմնջան ու կրկնապատկված տխրությամբ էլ դուրս կգան։ Հազար 54 թվականին Կարսը հաջողությամբ դիմակայեց թուրք սելջուկներից Տուղրիլ բեկի հերոսակներին։ 10 տարի անց Բերթաքաղաքը գրավելու փորձ արեց սելջուկ Ալփ Ասլանը։ Դիվանագիտությամբ սիրաշահելով հնարավոր եղավ հեռացնել վտանգը, բայց հաջորդ տարի Կարսի թագավորության արքա Գագիկ Աբասյանը այն կամովին զիջեց բյուզանդացիներին, փոխարենը կալվածքներ ստանալով Կապադովկիայում։ Սակայն Բյուզանդիային ևս վիճակված չէր երկար մնալ այստեղ։ Մանասկերտի ճակատամարտում պարտվելուց հետո նրանք 1076-ին Կարսը հանձնեցին սելջուկներին։ Բերթաքաղաքը ամիրայության կենտրոնն էր մինչև 1206 թվականը, երբ հայ վրացական միացյալ զորքերը Զաքարյան եղբայրների հրամանատարությամբ ազատագրեցին այն։ 1284-ին Կարսը արծրունիների ձեռքում էր։ 1394-ին Լենք Թեմուր Մոնղոլը գրավելուց հետո բարբարոսաբար ավերեց բնակավայրը։ Այնուհետ Կարսը կռվախնձոր էր թուրքերի և պարսիկների միջև։ Բազմիցս ձեռքից ձեռք անցնելուց հետո 1639-ի Դիարբեքիրյան պայմանագրով այն անցավ թուրքերին։ Նրանք վերաշինեցին միջնաբերդը, հավելեցին ամրություններ, արևելյան կողմում փորվեց լայն խրամատ, որը վտանգի պահին լցվում էր ջրով։ Նման անառիկ բերդին ապավինելով, թուրքական բերդազորն ի վիճակի էր դիմադարձել ցանկացած թշնամական հարձակում։ Տասնիներորդ դարի սկզբներին թուրք զինվորությունից զատ Կարսը ուներ 850 տուն բնակիչ, որից 600-ը հայ։ 1827-ի հոկտեմբերին Թուրքիայի Սուլթան Մահմուդ II-ը, չեղյալ հայտարարելով ռուսների հետ մինչ այդ կնքած պայմանագիրը, սրբազան կռվի ելավ գյավուրների դեմ։ Ռուսաստանը Թուրքիային պատերազմ հայտարարեց 1828 թվականի ապրիլին։ Հունիսի 14-ին Կովկասյան բանակի գլխավոր ուժերը Իվան Պասկևիչի գլխավորությամբ Գյումրիից դուրս եկան ու մտան Կարսի Փաշայություն։ Հունիսի 19-ին ռուսները շրջանցեցին Կարս բերդաքաղաքը և բանակատեղի ընտրեցին Էրզրում տանող ճանապարհը, այսպիսով երկու բերդերը կտրելով միմյանցից։ Երրորդ պաշարումից ու ձեռնամարտերից հետո նրանք տիրացան միջնաբերդին ու Կարս քաղաքին։ Պիտի փաստենք, որ Պասկևիչի տրամադրության տակ այն էլ մասերի բաժանված կար 25,000 զինվոր ընդդեմ թուրքերի 50,000-ի։ Հարձակողների ձեռքն անցավ 151 թնդանոթ, 33 դրոշակ, 1350 գերի, այդ թվում Մահմեդ Էմին Փաշան ողջ շտաբով։ Ռուսական արխիվներում պահպանվում են ձեռագրեր, որոնք փաստում են, թե Բերթի գրավմանը ինչպես են օգնել քաղաքի հայերը՝ պարիսպները մագլցողներին հասցնելով պարաններ, այլ հարմարանքներ։ Նա չի մոռանում անգամ այն կարսեցուն, ով իր կացարանն է առաջարկում բարձրաստիճան սպային և հյուրասիրում սող ու հացով, քանի որ պասի շրջան էր։
Հայությունը ռուսների հետ մեծ հույսեր էր կապում, օգնում, օժանդակում ըստ ամենայնի, զինվորներ ու կամավորներ տալիս։ Միայն կարսի հայերից կազմված հեծելագունդը 800 մարդուց էր, կար նաև հետևակ։ Սակայն մեկ տարի անց մերոնք ապրում են առաջին հիասթափությունը։ 1829 թվականի հոկտեմբերի 19-ին Կոստանդնապոլսին մերձակա Ադրիանապոլսում հաշտության պայմանագիր է կնքվում Թուրքիայի և Ռուսաստանի միջև, որով անկախ է հռչակվում Հունաստանը, ինքնավարություն են ստանում Սերբիան, Մոլդովան, Վալախիան, Կովկասում ռուսներին են անցնում Անապան, Փոթին, Ախալքալաքը, Ախալցխեն, բայց թուրքերին են տրվում Արևմտյան Հայաստանի բոլոր գրավյալ տարածքները, այդ թվում Կարսը։ Պայմանագրի կնքումից ու ռուսների հեռանալուց հետո մեկ տարվա ընթացքում 1829-30 թվականներին հիմնականում Էրզրումի, Կարսի, Բայազետի փաշայություններից Արևելահայաստան է փոխադրվում 90,000 հայ։ Թուրքերը, հաշվի առնելով Կարսի կարևորությունն ու ռուսների հետ հետագա բախումների հավանականությունը, էլ ավելի են ամրացնում Բերդաքաղաքը, ինչի համար հրավիրում են նաև անգլիացի ճարտարագետ սպաների։ Նոր պատերազմը սկսվում է 1853-ի ամռանը։ Պատերազմական գործողություններ էին ընթանում Բալկաններում, Ղրիմում ու Կովկասում։ Գեներալ Նիկոլայ Մուրավյովի ղեկավարած ռուսական զորքը 1855-ի սեպտեմբերի 29-ին անցավ հարձակման, սակայն տալով մեծաթիվ զոհեր կանգ առավ և անցավ երկարատև պաշարման։ Նոյեմբերի 17-ին ի վերջո թուրքերը ճերմակ դրոշ պարզած ներկայացան ռուսական բանակատեղի հաղորդելու Բերդաքաղաքի հանձնվելու լուրը։ Հաղթանակի արդիվ Կովկասի կառավարչին տվեցին Մուրավյով Կարսկի պատվանունը։ Հայազգի գնդապետ Միքայել Լորիզ Մելիքովը, ով աչքի էր ընկել մարտերում, նշանակվեց Կարս Բերդաքաղաքի պարետ։ Կարսեցիները դարձյալ ոգևորությամբ ընդունեցին ռուսներին, սակայն… Սևաստոպոլի անկումից հետո գրեթե բոլոր ճակատներում ռազմական գործողությունները դադարեցվում են։ Ռուսաստանի միապետ Ալեքսանդր II-ը հաշտության պայմանագիր է խնդրում։ 1856 թվականի մարտի 30-ին Փարիզում կնքվում է պայմանագիր, որով Սևաստոպոլի փոխարեն թուրքերին են տրվում Արևմտյան Հայաստանի գրավյալ տարածքները, ու դարձյալ նաև Կարսը։ 1877 թվականի ապրիլի 12-ին Ռուսաստանը վերստին պատերազմ հայտարարեց Թուրքիային։ Պատերազմը դարձյալ երկու ճակատով էր ընթանում։ Կովկասյան ճակատի հիմնական իրադարձությունները բնականաբար ծավալվեցին Արևմտյան Հայաստանում։ Կովկասյան կորպուսը գլխավորում էր գեներալ ադյուտանտ Միքայել Լորիզ Մելիքովը։ Նրա կորպուսի կազմում էր գործում գեներալ լեյտենանտ Արշակ Տեր-Ղուկասովի Երևանյան զորաջոկատը։ Ընդհանուր առմամբ ռուսական մարտական միավորումներում ընդգրկվեց 40,000-ից ավելի հայ կամավոր։ Եվս մի քանի անուն՝ գեներալներ Ալխազով, Շելկովնիկով, Լազարև։ Կարսի առումը հանձնարարվեց հենց գեներալ Հովանես Լազարյանի 32,000-անոց զորամիավորմանը։ Մեկ շաբաթյա ռմբակոծությունից հետո նոյեմբերի 5-ի երեկոյան սկսվեց հարձակումը։ 303 տարբեր տրամաչափի թնդանոթ ունեցող 28,000-անոց կայազորը չդիմանալով ճնշմանը հաջորդ օրն առավոտյան ժամը 8-ին հանձնվեց։ Թուրքերի միջև նոր հաշտության պայմանագիր կնքվեց Սան Ստեֆանոյում 1878-ի փետրվարի 19-ին, ապա որոշ փոփոխություններով հաստատվեց հուլիսի 13-ին Բեռլինի դաշնագրով, որով Ռուսաստանին էին անցնում Բաթումը, Արդահանը, Բայազետը, Ալաշկերտի հովիտն ու Կարսը։ Ռուսների կազմավորած նոր վարչատարածքային միավորը Կարսի մարզը բաղկացած էր 4 օկրուգից՝ Կարսի, Կաղզվանի, Արդահանի և Օլթիի։ Տարածքով գրեթե հավասար էր Երևանի նահանգին, եթե Սևանա լճի հայելին չներառվի։ Համանման վարչամիավորումների համեմատ այն ավելի ռազմական բնույթի էր, կառավարում էր գեներալ նահանգապետը։ Սահմանակից էր Էրզրումի վիլայեթին, Երևանի, Թիֆլիսի, Քութայիսի նահանգներին և Բաթումի մարզին։ Կենտրոնը Կարսն էր։
Ռուսաստանի կազմի մեջ մտնելուց հետո բնակչության մեծ հոսք եղավ դեպի Կարս, Կարինից, Ալեքսանդրապոլից, Ախալցխայից ու Ախալքալաքից։ Զարգացած էր արհեստագործությունը։ Կային կրի, աղյուսի, օճառի, գարեջրի, հանքային ջրի գործարաններ։ Խճուղով եւ երկաթգծով կապված էր Ալեքսանդրապոլի ու Սարիղամիշի հետ։ Ի նշանավորում են Կարսի բոլոր ժամանակների գրավումների, ռուսները 1913-ին կանգնեցնում են մի հուշարձան, որի բացման հանդիսության նկարահանումները պահպանվել են։ Բոլոր հերոսների հուշարձանը պայթեցվում է 1918 թվականին։ Առաջանցնելով նշենք, որ վերջինիս կրկնօրինակը տեղադրվում է 2010 թվականին Գյումրի քաղաքում, մասնակցությամբ Հայաստանի Հանրապետության եւ Ռուսաստանի Դաշնության նախագահների։ Սակայն վերադառնանք 20-րդ դարասկիզբ։ Կարսն ուներ իգական պրոգիմնազիա, արական եւ իգական երկդասյան եւ չորեկդասյան, ինչպես նաեւ թեմական մասնավոր երկսեր դպրոցներ, պանսիոն, ռուսական ռեալական ուսումնարան։ 20-րդ դարի սկզբին գործում էր 3 հայկական, 1 հունական, 2 ռուսական եկեղեցի։ Հիմա դրանք չկան, պայթեցվել կամ քանդվել են, իսկ հայկական առաքելոցը մնացել է, ինչպես նշեցինք, մզկիթի վերածվելու շնորհիվ։ Հիմա Կարսը թուրքական, արևելյան վարք ու բարքով նիստ ու կացով քաղաք է։ Կարս քաղաքում մի հետաքրքիր շենք էլ տեսած, ոչ այնքան իր ճարտարապետական տեսքով, այլ իր էությամբ։ Հյուրանոց է, թուրքերեն չեմ հասկանում, բայց ակնհայտորեն վրան գրված է Ղարաբաղ հոթել, ու դրոշները տեսեք, նախ հոթելի դրոշները, հետո Եվրամիության, հետո Միացյալ Նահանգների, հետո Գերմանիայի, Մեծ Բրիտանիայի, Իտալիայի, կարծես Ճապոնիայի, Հայաստանի Հանրապետության երրագույնը, սակայն գույների հակառակ դասավորությամբ, ծիրանագույն կապույտ, հետո կարմիր, ապա Ադրբեջանի դրոշը և վերջում Թուրքիայի։ Հետաքրքիր հյուրանոց կլինի։ Նաև լուսանկարներ կան, Ղարսի լուսանկարներ, Անի քաղաքից, նաև Ղարս գիշերային էլի, Անիի ավերակներ, Ղարսի վարդանի կամուրջը և այլն։ Ի դեպ Կարսը միակ քաղաքն էր, որտեղ տեսանք մեր երրագույնը, այն էլ միայն հյուրանոցների ճակատին։ Ահա եւս մեկը, Գրանդ Անի։ Սովորաբար այստեղ են իջևանում Հայաստանից եկած զբոսաշրջիկները։ ՀԱ 1917-ի փետրվարյան, ապա եւ հոկտեմբերյան հեղափոխություններից հետո, երբ քայքայվեց ռազմաճակատը, իսկ բոլշևիկները համաձայնեցին վերադարձնել ոչ միայն առաջին համաշխարհայինում գրաված, այլև 1878-ի Բեռլինի դաշնագրով Ռուսաստանին անցած տարածքները, վերստին մահացուվը տանկ կախվեց Կարսի մարզի վրա։ Հայության նորակազմը ռազմուժը, միայնակ մնալով թշնամու առաջ, ի վիճակի չեղավ դիմակայել։ Եվ նրանք գրավեցին ոչ միայն Վանը, Էրզրումը, նաև Կարսը։ Քաղաքը վերստին անցավ թուրքերի տիրապետության տակ, ինչը բարեբախտաբար տևեց 1 տարի, երբ առաջին աշխարհամարտում պարտված Թուրքիան հարկադրաբար հեռացրեց զորքը։ Նորանկախ Հայաստանի առաջին հանրապետության կառավարությունը 1919 թվականի հունվարի 16-ին վճիռ ընդունեց Կարսում քաղաքացիական իշխանություն հաստատելու մասին, բայց միայն ապրիլի 23-ին, այն էլ անգլիացիների միջամտությամբ, հաջողվեց հայոց զինուժին մտնել Կարս։ Հերթական անգամ սկսվեց գաղթականների վերադարձը, վերաշինվեցին շատ տներ, նորերը կառուցվեցին, սակայն հայոց ցնծությունը տևեց 1.5 տարի։ 1920 թվականի սեպտեմբերի վերջին Քեմալական Թուրքիան, ստանալով բոլշևիկյան Ռուսաստանի համաձայնությունը, հարձակվեց Հայաստանի Հանրապետության վրա։ Մոտ 1 ամիս անց, հոկտեմբերի 30-ին, գրվեց մեր առաջին հանրապետության թերևս ամենաամփառունակ էջը։ Հանձնվեց Կարս բերդաքաղաքը, գրեթե առանց կրակոցի, թեև լիուլի ուներ զենք, զինամթերք, մթերապաշար։
Կարսի անկումից մեկ ամիս անց Հայաստանը կորցրեց անկախությունը։ Երկրում հաստատվեցին խորհրդային կարգեր, իսկ 1921 թվականի մարտի 16-ին Մոսկվայում կնքվեց ռուս-թուրքական բարեկամության և եղբայրության պայմանագիրը, որով Արդահանը, Արդվինը, Սուրմալուն, Կարսը անցան Թուրքիային։ Թուրքերը հետո կգրեն, որ այդ պիսով վերականգնվեց արդարությունը ու թուրքական հողերը անցան Թուրքիային։ Նույն կերպ նրանք փորձեն սեփականաշնորել հազարամյակներով այստեղ բնակված բնիկների, հայերի թողած հարուստ տնտեսական ու մշակութային ժառանգությունը։ Ու Կարսում կբացեն թանգարան, այցելուներին համոզելու, թե սրանց տերն ու հեղինակն իրենք են։ Իրենց նախնիկ են ստեղծել խոյի քանդակները, գերեզմանաքարերին խաչեր քանդակել, օգտվել կահկարասիից, վիշապագորգեր գործել, առարել արվեստի բացառիկ նմուշներ, որ իրենց տատիկներն են կրել այս արծաթե գոտիներն ու զարդերը, որ եկեղեցու դռներին թուրքերն են խաչեր զարդանախշել, որ հետո երևի գլխի են ընկել, որ հայատար դռներից գոնե խաչերը մաքրել է պետք, ու նույնիսկ դա ինչպես հարկն է չի ստացվել։ Մոսկվայի պայմանագիրը կնքվել էր Ռուսաստանի ու Թուրքիայի միջև։ Թուրքերին անհրաժեշտ էր նմանատիպ պայմանագրեր կնքել նաև Անդրկովկասյան հանրապետությունների հետ, ու Մոսկվայում Ռուսաստանը պարտավորվել էր անհրաժեշտ քայլեր նախաձեռնել վերջիններից նկատմամբ, որպեսզի պարտադիր կերպով ճանաչեն դաշնագրի իրենց վերաբերող հոդվածները։ Կարսի թանգարանի հարևանությամբ է գտնվում երկաթուղային այս վագոնը, որը իսկապես պատմական նշանակություն ունի։ Ցավոք, հայերիս համար այն նույնացվում է պարտության ու կորուստների հետ։ 1921 թվականի հոկտեմբերի 13-ին Կարս քաղաքում հենց այս վագոնում կնքվեց Կարսի պայմանագիրը Թուրքիայի, Հայաստանի, Վրաստանի, Ադրբեջանի ու Ռուսաստանի միջև։ Հայկական կողմից այն ստորագրեցին Ասկանազ Մռավյանն ու Պողոս Մակինցյանը, թուրքական կողմից Քյազիմ Ղարաբեկիրը, ու բնականաբար թուրքերը պիտի նրա կիսանդրին կանգնեցնեին։ Չէ՞ որ այդ պայմանագրով Թուրքիային մնացին ոչ միայն Կարս քաղաքը, այլև շատ հայկական տարածքներ։ Վագոնը նույնպես թանգարանային սրահ է։ Այստեղ են բանակցություններ վարել թուրքերից արևելյան ռազմաճակատի հրամանատար Քյազիմ Ղարաբեկիրը, Վելի, Մուխթար և Շևկետ Բեյերը, հայերից արտգործ ժողկոմ Ասկանազ Մռավյանը, ներքգործ ժողկոմ Պողոս Մակինցյանը, Ադրբեջանից եղել է պետվերահսկողության ժողկոմ Բերբուջ Շախտախտինսկին, Վրաստանից ռազմական և ծովային գործերի ժողկոմ Շալվա Էլիավան, արտգործ և ֆինանսների ժողկոմ Ալեքսանդր Սվանիձեն։ Մասնակից կողմ էր նաև Սովետական Ռուսաստանը, որը ներկայացնում էր, չզարմանաք, Լատվիայում լիազոր ներկայացուցիչ Յակով Գանեցկին։ Առաջին նիստը տեղի ունեցավ սեպտեմբերի 26-ին։ Կողմերն այդ օրը ընդամենը մի քիչ զրուցեցին ու որոշեցին արձանագրությունները ֆրանսերենով կատարել, որը հետո պիտի թարգմանվեր թուրքերեն, ռուսերեն, վրացերեն, հայերեն։ Հաջորդ օրը Ղարաբեկիրը առաջարկում է անփոփոխ ընդունել Մոսկովյան դաշնագիրը, որին ի պատասխան Յակով Գանեցկին առաջ է քաշում երկու պահանջ։ Առաջինը՝ Անիի ավերակները Հայաստանին թողնել, քանզի այն հայերի համար ունի պատմական և գիտական մեծ արժեք, երկրորդ՝ կողբը նույնպես, ինչը հիմնավորեց աղահանքերի համակովկասյան նշանակությամբ։ Թուրքական կողմը երկու պահանջն էլ մերժեց այն հիմնավորմամբ, որ Մոսկվայի դաշնագրից շեղվելու իրավասություն չունեն։ Խնդրին կողմերն անդրադարձան նաև 5-րդ նիստի ժամանակ, որը կայացավ նախորդից 12 օր հետո։ Թուրքերի պատասխանը հետևյալն էր. հայերին կթույլատրվի Անիում գիտական աշխատանքներ կատարել, իսկ կողբը, միևնույն է, պիտի բավարարի Անդրկովկասի աղի պահանջարկը։ Ամեն բան պարզ էր, և ներկաներն անցան Նախիջևանին ու Բաթումին առնչվող կետերին։ Հոկտեմբերի 13-ին Գանեցկին առաջարկեց ստորագրել պատրաստ փաստաթուղթը։ Արարողությունը տևեց 1.5 ժամ։ Ստորագրելու պահին Բագրատունյաց երբեմնի մայրաքաղաքում լսվեց թնդանոթի 4 զարկ։ Նվագախումբը կատարեց Ինտերնացիոնալը և թուրքական հիմնը։ Այսպիսով Հայաստանը խաչ քաշեց նախկին բոլոր պայմանագրերի վրա՝ Բաթումի, Սևրի, Ալեքսանդրապոլի, ընդունեց Հայաստանն այն սահմաններում, որն առօրս գործում է։ Դե Նախիջևանն էլ հանձնվեց Ադրբեջանի խնամակալությանը։ Ներկայումս Կարսը համանուն վիլայեթի կենտրոնն է,
Սահմանամերձ քաղաք, որ ունի օդանավակայան, երկաթուղային եւ ավտոճանապարհային հաղորդակցություն Թուրքիայի մյուս բնակավայրերի չգործող կապ Գյումրու հետ։ Կարսի բերդի հարևանությամբ գտնվող այս բլուրի վրա երբեմնի հայկական գերեզմանատան մոտերքում թուրքերը սկսեցին տեղադրել հայ-թուրքական հարաբերությունները խորհրդանշող մարդկության հուշարձանը։ Սակայն 2011 թվականին կառուցումը դեռ չավարտված, երբ Թուրքիայի վարչապետ Էրդողանը այն որակեց այլանդակ 800 տոննա կշռող 24.5 մետր բարձրություն ունեցող կոթողը ապամոնտաժվեց։ Հայ-թուրքական բարեկամությունից մնաց միայն այս անշուք կիսակառույցը։ Ասում են, սրա վրա պաների արձան է կանգնեցվելու։